ինքներս էլ ենք օժտված արդեն նրանցից այդ նույն կապի միջոցով։ Իրելի արդեն դուք օգտվել եք այդ կապի միջոցից։ Ոչ, ցավոք ոչ։ Ուրեմն մենք ունենք արժի, արժի այդ մասին ասել։ Քրիստոնեությունն է տանում դեպի ստեղծում։ Անշուշտ։ Դուք հասկանում եք, չէ՞, հիմա ինչքան են ձեզ սիրելու մեկնաբանություններում։ Մի սպանիր։ Ամենա սկանդալային թշնամու միջև վերջին ծիլը պետք է ոչնչացնի, ոչ նրա անասունի վրա, էշի վրա։ Մարիամը կեղծ հղիություն է տարել։ Իզուրել մի սպասեք, մի հավատացեք, ոչ մի երկրորդ գալուստ էլ չի լինելու։ Ոչ Հիսուս, ոչ Քրիստոս անունները իրենը չեն։ Բա ինչ է։ Ամենահետաքրքիր մասերը չեք ասում։ Արարիչ, մենք մեր անձնելիք ճանապարհն է խաչը։ Քրիստոնեության ընդունումը եղել է 287 թվականին։ Օ։ Ոչ միայն ունկնդիրներին, այլ ուղագի հետևորդներին ունենք ծրագիրը շարունակելու խնդիր։ Եթե ձեր աջակցությունը լինի, շատ ավելի նաև հաճախակի կլինեն մեր հանդիպումներ, ավելի երկար կլինեն և բացահայտումներն էլ ավելի շատ կլինեն։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Եթե ուզում եք հենց մեր միջոցով բացահայտել հետաքրքիր մարդկանց ու տաղանդավոր երեխաների, ապա միացեք մեր Patreon-ին ամսական ընդամենը $5. Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է, ուշագրավ մի վիճակագրություն ունենք, ըստ որի մեր հաղորդումները դիտողների մոտ 75%-ը բաժանորդագրված չէ մեր ալիքին։ Բաժանորդագրվեք դուք, խնդրում եմ, մեր ալիքին, իսկ ես մեծ սիրով ներկայացնեմ տիեզերքի հարցերով մեր սիրելի վերլուծաբաններին՝ Լիլիթ Մարկարյան, Գոհար Գրիգորյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մեր հաղորդումների շարքը շարունակվում է, հաղորդումները մեկը մյուսին գերազանցում են իրենց արձագանքով, մարդիկ շատ բուռն են, երբեմն շատ սուր են արձագանքում, և առաջարկում եմ հաղորդում, արդյոք բնական է, և արդյոք գոհացնում է նրանց արձագանքի բովանդակությունը, էմոցիոնալ, այսպես ծանդղակը եւ այլն, առաջարկում եմ մեզ դրանից էլ սկսենք։ Ինչ հավաքած հարցեր ունենք, ինչ են ձեզանից ուզում մարդիկ հիմնականում, ինչի մասին են հարցնում եւ ինչ կպատասխանեք, համեցեք։ Չեմ ասի գոհացնում է, բայց սպասելի է այսպիսի արձագանքը։ Միանշանակ կամ գոհացնող եւ դրական եւ շատ հաճելի արձագանքներ եւ կան արձագանքներ, որոնք ցույց են տալիս, որ բացարձակ նյութը տեղ չի հասել այդ մարդուն, կամ թերի է նայել, կամ ես հակված եմ ասելու, որ ինչ-որ հարց լիարժեք չի պարզաբանվել, պատճառը կարող է դա լինել։ Այդ թերացումները մենք կփորձենք շտկել այսօր։ Միևնույն է, կխնդրեմ և խորհուրդ կտամ, ուշադիր լսել, նոր արձագանքել, լավ կամ վատ։ Առհասարակ պիտի յութի տեղյակ լինել, նոր հարցեր ձևակերպել եւ արդեն հնչած պատասխանի պարագայում նորից հարց տալ, այն էլ շատ ագրեսիվ տոնով, մի տեսակ զարմանալի։ Իդեպ իլերում են ձեր ասացի, միակ անգամ եւս խնդրենք, հորդորենք մեր սիրելի հետևորդներին եւ նույնիսկ այն մարդկանց, ովքեր համաձայն չեն հարգարժան հյուրերի տեսակետների հետ կամ առաջ քաշած մտքերի հետ, այսպես առնվազն դաստիարակության սահմաններում ձևակերպեն իրենց ասելիքը։ Կարող եք սուր, կարող եք քննադատել, բայց ոչ վիրավորել։ Ի վերջո դրա վերջը լինելու է, որ մենք հեռացնելու ենք կամ արգելափակելու ենք ձեր մեկնաբանությունը։ Մարդիկ պատրաստ են բաց երկխոսության ավելին, այս ամենի նպատակը։ Ես ուզում եի լրացնել, որ հատկապես մենք պատրաստ ենք բաց երկխոսության, պատրաստ ենք քննարկելու ցանկացած հարց եւ հանրային հարթակից հնչեցնելու այդ հարցերի պատասխանները։ Այնպես որ մենք սպասում ենք ձեր հարցերին, մտածված, ճիշտ եւ սուր եւ տեղին հարցերին։ Եվ անդրադառնանք հենց առաջին հարցին, որտեղից ձեզ այդքան ճշգրիտ թվեր։ Ինչ թվերի մասին։ Մարդիկ անհանգստանում են։ Մենք ընտելացել ենք նրա, որ ապրում ենք մոտավորապես, դե մի բան, դե հետո, դե մոտավորապես, եւ մարդիկ սկսում են անհանգստանալ, թե որտեղից մեզ այդքան ստույգ ճիշտ թվեր։ Ընկերներ, մենք ոչ սուրճի մրուր նայող ենք, ոչ ձեռք նայող ենք, ոչ պայծառատես ենք։ Մենք այս ինֆորմացիան մեկ անգամ եւս կրկնենք, որովհետեւ կան մարդիկ, որ չեն տեսել առաջին մեր եթերը եւ տեղյակ չեն։ Մենք այս բոլոր ինֆորմացիաները ստանում ենք մի անձնավորությունից,
ով անմիջական կապ ունի տիեզերքի հետ, Սուրբ Սրբոց, երկնային եւ երկրային Տեր Արամազդի, դուստրերի, թորան եւ թորնուհու հետ, եւ նրանից էլ ստանում է այդ ստույգ ճշգրիտ ինֆորմացիաները։ Մենք մեզանից ոչինչ չենք հնարում։ Մենք պարզապես փոխանցում ենք այդ ինֆորմացիան ձեզ։ Երկրորդ հարցը։ Իսկ տվյալները ինֆորմացիան այստեղից է ստանում։ Այո, ինֆորմացիան այստեղից եւ այո, ստույգ թվերով։ Մենք այլ աղբյուր չունենք։ Մենք չունենք այլ աղբյուր։ Մենք ոչ աղանդավորներ ենք, բա որտեղ։ Սա շատ հանդիպող հարց է, իսկապես, որտեղից գիտեն, ինչ թվեր է, այդ որտեղից են։ Ասում են, այնքան ստույգ թվեր, որ ձեզ էլ գործակալ, էլ աղանդ, էլ ինչ ասես ասում են։ Մենք միակն ենք դուց աշխարհում, որ ոչ մեկին չենք ծառայում։ Չէ, բայց ներողություն, դա էլ պետք է ձեզ մոտ adekvat ընկալման արժանանա, որովհետև հիմա ո՞նց, հետո ո՞վ է այդ Արամազդի, չգիտեմ, դուստրը, էլ ո՞նց եք ստանում։ Այսինքն այդ կոմունիկացիան մարդկանց համար անընկալելի է, հետևաբար կարող են մի քիչ դե ասում եմ, քանի որ այս ամբողջ ժամանակահատվածում մենք մոտավորապես ենք, ասենք, ամեն ինչին վերաբերվում եւ ապրում, այս ստույգությունը, այս ճշգրտությունը բնականաբար կասկած է մարդկանց մեջ, անհանգստություն է առաջացնում, թե իրոք որտեղից է ամեն այդքան ստույգ։ Այո, մենք նույնիսկ շատ-շատ բաներ ունենք ստույգ ճշտված, իհարկե դա հետագայում գրքի մեջ բոլորը գրված են, ամեն ինչի մասին չէ, որ մենք կհասցնենք ու կկարողանանք այս եթերներից խոսել։ Գիրքը կլինի, կկարդակ, այնտեղ շատ ստույգ բաներ կան գրված։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Հաջորդ հարցը։ Ինչպես է ստացվում, որ մեր ձայնը հասնում է տիեզերք։ Ուրեմն, երբ Արարիչը արարում է Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային Տեր Տիրուհիներին, այն ժամանակ նրանք անընտել են լինում բնության տարածաշրջանին, կենթանական աշխարհին, բնության աշխարհին, եւ ամեն վարքյան հնարավոր է, որպեսզի որ նրանք ինչ-որ խնդիրների բախվեին, ոչ որ դե մենք նախքին հաղորդումից գիտենք, արդեն նշել ենք, ասել ենք, որ Արարիչը նրանց օգնում է, սովորեցնում բավականին երկար ժամանակ դիրապիտել այդ ամենին։ Յուրաքանչյուրն իր ոլորտն ունի։ Այո, յուրաքանչյուրը հետագայում արդեն իր ոլորտն է ունենում։ Հենց այդ նպատակով էլ Արարիչը արարում է Սուրբ Սրբոց երկնային երկրային Տեր Տիրուհիներին տեղել է այդ տեղանալու։ Այդ ուսուցողական պրոցեսը, որ Արարիչը նրանց հետ աշխատել է։ Այդ ընթացքում զերծ մնալու համար բոլոր տեսակի փորձանքներից, փորձություններից, վտանգներից, դե կենթանական աշխարհ կա, բնական աղետներ կա, հազարումի բաներ, չէ՞, որպեսզի կարողանան կառավարել այդ ամենը, Արարիչը ստեղծում է, տալիս է նրանց մի հզոր կապի միջոց, որը որ մտքի եւ ցանկության արագությունն է։ Այսինքն բավական է, որ նրանք մտքով արդեն այդ վտանգը փոխանցեն եւ իրենց ցանկությունը արարչին, անմիջապես Արարիչը որպեսի կարողանա նրանց հասնել օգնության։ Այս դրա համար եւ հետագայում նաեւ մենք ինքներս ենք օժտված արդեն նրանցից այդ նույն կապի միջոցով։ Դրա համար մեր միտքը եւ ցանկությունը հղելով նրանց անմիջապես հասնում է դիեզեր, բնականաբար կախված նաեւ թե արդեն ինչ ցանկություններ ենք մենք այնտեղ ուղարկում, ինչ միտք ենք ուղարկում, եթե դա արդարացի է, ճիշտ է, ընդհանուր բարօրության նամարդության վերաբերվում բնականաբար ճիշտ ձևով լուծում աստանում, իսկ եթե մենք ուղարկում ենք վատ մտքեր, դիմացինի նկատմամբ, ասենք, անեծքներ, չգիտեմ, հազար ու մի բաներ, հասնում է տեղ, այնտեղ տեսնում են, այո, եթե անեծքը արժանի է, այո, ուղարկվում է տեղ, եթե դա հեսա ազգովիկ սկսենք անիծել, ես ինչ ասեցի, չէ, ճիշտ հիմքեր ունի, բայց եթե պետք է վերանա դրանից տեսնամին, թող անիծենք, եթե դա տեղին է, այո, այդ հարցը լսվում է վերևում եւ պատժվում է այն մարդը, ով որ մեղավոր է, իսկ եթե ոչ, անտեղի է այդ անեծքը կամ ցանկությունը, վատ չար միտքը, հետ է ուղարկվում հասցեատիրոջը։ Այսինքն, սա շատ մի հզոր բան է, որ ժողովուրդ ջան, շատ զգուշ եղեք, թե դուք ինչ եք մտածում ու մասին եւ ինչ եք ձեր մտքերը հասնում այդ եզերք։ Թե ինչ վերադարձ կլինի մեզ, այո, բոլոր մտքերը եւ ցանկությունները ամենաարագընթաց կապն է դա մեր եւ տիեզերքի։ Մի հատ ես ինձ ուղեմ նախորդ եթերում կարծեմ ասացի, որ միևնույնա չի լսվի, ոչ թե չի լսվում, այլ անտեսվում է, ամեն ինչ լսվում է, ամեն ինչ տեսնվում է, եւ սխալ բայց արձագանք չի լինում, այո,
Հետաքրքիր է, այսինքն բացի այդ համամարտկային բնույթի ցանկություններից ներառվում է անձնական ինչ-որ բաներ, ասենք։ Իհարկե։ Այո, իհարկե։ Լավ։ Երբ մի գեղեցիկ օր մենք կհասնենք, օրինակ, ամուսնության թեմային, ինչ սկզբունքով պիտի ընտրել կնոջը կամ ամուսնուն, այդ ժամանակ կտեսնեք, որ Չէ, օրինակ, մտերիմ, չգիտեմ, երեխա ծնող խնդրով մի հիվանդություն, որ աստվածներին խնդրում։ Իհարկե կարելի։ Բայց ո՞նց է բուժվելու այդ երեխան կամ ծնողը։ Ես ձեզ ասեմ ավելին այստեղ, հա։ Եղել է նման դեպք կա։ Շատ։ Մի շատ։ Նույնիսկ ես եմ ապշում։ Ես եմ ասում, նույնիսկ ոնց որ տենց ես իմ ով եմ։ Իսկ անցյալ հաղորդման ժամանակ մենք տվեցինք այդ կապի միջոցը, Արտակ, սիրելի Արտակ, դուք օգտվել եք այդ կապի միջոցից։ Ոչ, օգտվում ունենայի կարծիունք և այդ մասին կկիսվեիք։ Տեսեք, 1500 հոգի մեր, հա, մի փոքր ավել թվերը, մենք ուղղակի կլորացնելով կասենք թվերը, 1500 հոգի տվյալ պահի դրությամբ, անցյած մեր հաղորդման տված կապի միջոցից օգտվել են, որից 650-ից մի փոքր ավելին ստացել են իրենց խնդրանքների հարցերի պատասխանները, լուծումները։ Այո, մենք հենց նոր այդ տվյալները ճշտեցինք վերջին պահով, որպեսզի համաճարակը։ Ի դեպ, մի քանի օր առաջ, մի շաբաթ առաջ այդ թիվը 450 450-ը դիմել էին մեկ շաբաթ առաջ եւ օգտվել էին 150-ը, ստացել էին արդեն։ Այո։ Դե դա արդեն կախված ինչ խնդրանք է, ինչ ժամանակահատված է պահանջում այդ հարցի լուծումը, այնտեղ կան ով է խնդրում, արժանիքներ, արժանավորներ։ Այսինքն ենթադրում եմ, որպես դիտողներից են այդ մասը։ Այո, այո, հիմա կարելի է թե գաղտնիություն, որ ասենք այնտեղ պլյուս դնեն, ովքեր ոչ։ Ես ուզում եմ նույնիսկ ասել, թող դնեն, իհարկե։ Իհարկե կան մարդիկ, որոնք ինձ են անձնականով գրել են։ Այո, ես հետո կտամ։ Մի օրում երկու խնդրանք է իրականացել։ Մի օրում երկու խնդրանքով դիմում է մարդը։ Ու ասում եմ, մեկը անմիջապես 8 ժամվա ընթացքում իրականացավ, հաջորդ խնդրանքը առավոտյան ժամը 6-ին, ինչքան հիշում, չէ, ժամը 10-ին ասեց դիմեցի, անցավ մի քիչ, ես ստացա զանգ, որը որ 50%-ով կատարվեց խնդրանքը, այսինքն ես ստացա ստույգ ժամկետներ, թե երբ դա տեղի կունենա, և ասեցին, որ 10 օրվա ընթացքում խնդիրը արդեն ստույգ լուծում կգտնի։ Ես խնդրում եմ, ես չեմ ուզում հնչեցնել անուն, իհարկե բոլորն էլ ճանաչում են, թե ով ենա, բայց խնդրում եմ անպայման մեր այդ կոմենտների բաժնում գրեք, բոլոր այդ քանիսն էին 650 հոգի, գոնե ժողովուրդ ջան, մի քանիսը գրեք, թող մարդիկ տեսնեն, որ այո, այդ հրաշքները կատարվում են, որ մեր իրականում հրաշքներ չկա։ Հա, այսինքն այդ հաղորդակցությունը կայացել է։ Այո, կայանում է, դա չի հրաշքների չխոսենք, դու առնվազն այդ կոմունիկացիան կայացել է։ Անպայման։ Կապը մարդը դիմել է խնդրանքով 8 ժամ, ժամեր թվեր եք ասում, որ այո, այո, կան որ անմիջապես ուղղակի կախված թե ինչ խնդրանք է եւ ինչքան ժամանակ է պահանջվում լուծում ստանալու համար։ Խնդրում ենք, որդորում ենք գրել, որտեղից չափազանց կարելի։ Գրեք, թող բոլորը տեսնեն, թող իմանան, որ այո, նմանվան տեղին մի պահեք ձեր մեջ, գրեք, ես ուզում եմ, որ մնացածներն էլ օգտվեն դրանից։ Ես իհարկե չեմ բացառում, որ կգտնվի մի մասա, որը կասի, դիմել եմ չէ, չէ, կասի, այս երևի բոլորը իրենց ծանոթներն են եւ այլն։ Չէ, դա լավ, 650-ն էլ ձեր ծանոթներն են։ Չէ, ծանոթ մարդիկ էլ են։ Ահա, հակառակը, մտածում եմ կլինեն մարդիկ, որ կասեն, դա դիմել ենք, չի ստացվել։ Դե նայած ինչ ա դիմում, նայած ինչ արժանիքներ ունի, բայց եթե անգամ չի ստացվել, շարունակեք դիմել, տեսեք 1500-ը դիմել են, դեռ 650-ը ստացել են, միգուցե ժամանակի խնդիր է, մենք չգիտենք ինչ ձևով պետք է այդ հարցը լուծենք, այդ մյուս դիմողներին էլ իրենք կօգնեն, էլի որ գրեն, սա իսկապես հետաքրքիր ինֆորմացիա է, խնդիրը լուծել է, եւ եւս այստեղ օգտվեմ առիթից մի հետաքրքիր կապի միջոցի մասին էլ ասեմ, ժողովուրդ օգտվեք։ Ուրեմն մենք ունենք սուրտրից, արժի այդ մասին ասել։ Ասենք թող օգտվեն ժողովուրդը։ Իհարկե սա մեր ծրագրի մեջ չէր մտնում այս պահին, բայց ուրեմն ունենք սուրտրից Հերա Լուրա անունով եւ Հերա Լիրա։ Հերա Լիրա անունով։ Ուրեմն Հերա Հիլա, Հերա Հիլա, Հերա Հիլա եւ Հերա Լուրա։ Երկուսն էլ երկուսի գործառույթն էլ նույնն է։ Այսինքն, երբ մարդը հայտնվում է մի վատ իրավիճակի մեջ, անսպասելի իրավիճակի մեջ,
ասենք, կողոպուտ կարա դա լինի, անհաջողություն, դժբախտ պատահար, կամ մի այնպիսի անելանելի վիճակ, որ նա չի կարողանում այդ պահին լուծում գտնի և ոչինչ չի կարող անել. Երեք անգամ մտքում տալիս ենք այս դիցի անունը, երկուսից մեկն ու մեկինը. Ուրեմն, վարկյաններ անց նրանք օգնության են հասնում ձեզ. Ու դա ինչպես է տեղի ունենում. Ձեզ շրջապատող բոլոր հոգիները, մարդկանց հոգիները, այն հոգիները, որ վերամարմնավորված են, և նաև այն հոգիները, որ վերամարմնավորված չեն, բայց գտնվում են տարածքում. Բոլորը հերալուրայի հրահանգով համախմբվում են ու ոնց որ սիգնալ հաստանա, որ այստեղ այս մարդու մոտ խնդիր կա, անմիջապես տեսեք ինչում նա խնդիրը ու այդ հարցը լուծեք։ Եվ տվյալ այդ իրավիճակից մարդուն դուրս են բերում։ Եվ մարդիկ կարող են ասել, որ հրաշք տեղի ունեցավ մեր հետ։ Ոչինչ թող ասեմ, բայց թող իմանամ, ոնց տեղի ունեցավ այդ հրաշքը։ Այ քեզ բան։ Միայն այդ իրավիճակներում, այսինքն այո, նրանց գործառույթը դա է, այսինքն որ անելանելի իրավիճակներում շտապ օգնության կամ ասենք մտել եք միջավայր, որտեղ վտանգ է գտնում, նույնիսկ չեք կարող կողնորոշվել որտեղից է վտանգը, դուք ձեզ ապահովագրելու համար նրանց մեկն ու մեկի անտալիս եք երեք անգամ կամ նման ասենք զգացողություն կանխում են նրան, անմիջապես կանխում են շրջապատում, ինչ որ դա էլ թող փորձեն մարդիկ, փորձեք դուք էլ փորձեք, թող մարդիկ էլ փորձեն, սա շատ այսինքն էս այն դեպքը չի, որ ասեմ ասենք կխնդրեք հիվանդությունը կգան կբուժեն, իրենց գործառույթը սա է։ Շատերը հարցնում են, որ մենք նախկինում եղել ենք քրիստոնյա և մանկության տարիներին են մեզ կնքել, կամ արդեն հասուն տարիքում մենք փոխել ենք մեր կողմնորոշումը, արդեն հավատում ենք այս ամենին, տեսնում ենք ճշմարտությունը և այլն։ Ինչպես անցնել քրիստոնեությունից դեպի մեր հեթանոսությանը, մեր դիցերին և մեր Սուրբ Սրբոց երկնային տերերին, արդյոք եթե մենք դիմենք, խնդրենք եւ այլը, դա դավաճանություն չի համարվում, կամ ինչպես այդ անցումը տեղի կարելի է իրականացնել։ Ասեմ, որ ոչ մի վտանգ չի սպառնում ոչ ոքի, հանգիստ կարող են մարդիկ այս կապի միջոցից օգտվել, օգտվողներն էլ թող արդեն փաստեն, որ ոչ մի վատ բան նրանց հետ չի։ Ուրիշ է, երբ որ մենք չիմացությամբ դիմում ենք, ասենք օրինակ Քրիստոսին կամ առաջին ուղղակի վերացական ձևով, մարդիկ իրենք տեսնում են դիցերը, երկնային տերերը, որ այս մարդը չգիտի, բայց նա օգնության կարիք ունի, հա, ասենք այդ դիմում է, պետք է նրան օգնել, նրանք իհարկե օգնության հասնում են այս պարագայում, բայց երբ արդեն մենք գիտենք իրողությունը, թե որտեղից է այդ օգնությունը մեզ գալիս, բնականաբար մենք պետք է ճիշտ իրենց դիմենք։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex Go-ում, առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմո կոդով։ Եղել է դեպք, եղել են մարդիկ, որ մինչ այդ ասել են, որ գիտեք, մենք այսպես դիմում ենք, մենք զգում ենք, որ այդ օգնությունը մեզ գալիս է, և նրանք չեն մերժում սա նաև, արդեն տեղեկացված լինելով, ասում են, գիտես, մինչև այդ, երբ որ ես դիմում էի, իրոք ես զգում էի, որ դա կատարվում է, բայց հիմա, որ ես դիմում եմ, իմանալով սա, բայց ոնց ասած, դիմում եմ նախկին ձևով, նախկին մարդուն, ես էլ այդ օգնությունը չեմ ստանում, որովհետև ես գիտեմ, որտեղից է արդեն այդ օգնությունը գալիս, այնպես որ եթե դուք արդեն գիտեք այս ամենի մասին, դիմեք, ոչ մի վախենալու բան չկա, ոչ մի վտանգավոր բան չկա, մենք ձեզ կենդանի օրինակ ձեր աչքի առաջ նստած, դուք ոչ հնչով կաշկանդված չեք, այո, առավել եւս, եւ մենք ոչ մի նման խնդրի առաջ չենք կանգնել, չենք վախվել, գիտեք, բավականին գիտակից մարդկանցից վերջերս մենք լսեցինք, իրենք համոզված են, որ եթե իրենք քրիստոնեական ծեսով մկրտված են, իրենք ինչ որ անխզելի պայմանագիր, ասեմ, նման բան չկա, գոյություն չունի նման բան, այդ վախը, որ դեպի ստրկություն է տանում, սենց քրիստոնեությունն է տանում դեպի ստրկություն, անշուշտ, դե հատկապես վախի զգացողությունը, որն էլ չիմացությունից է գալիս բնականաբար։ Այ հարցը ուղիղ տալիս եք, բայց պիտի նախ հասկանանք ինչ է քրիստոնեությունը։ Դրան դա դեռ կհասկանանք, բայց դուք հասկանում եք, չէ՞, հիմա ինչքան են ձեզ սիրելու մեկնաբանություններում։
Որովհետև դեռ չենք խոսել քրիստոնեության մասին։ Այսինքն դուք դեմ եք գնում քրիստոնեությանը։ Այնքանով, որքանով հակասում է քրիստոնեությունը միակ գործող գոյություն ունեցող համակարգին, իհարկե։ Լավ, հարցերի շարքը ավարտենք ու գանք։ Հա, այո։ Եվ այստեղ ես նշեմ մի կարևոր հանգամանք, որ բոլոր կրոնները եւ կուսակցությունները դրանք ստեղծված են հակառակորդ ուժի կողմից։ Քրոնոսի գործառույթների մեջ են մտնում։ Եթե դուք կապացուցեք, որ քրիստոնեությունը կրոն չի, ես հետ կվերցնեմ այն խոսքը։ Բոլոր ով է ստեղծել, որպեսի, ով է թշնամին, ինչի են ստեղծել քրիստոնեությունը, մետ էլ որ բացատրեք, կհասկանամ։ Շատ պարզ։ Մարդուն կառավարելի դարձնելու նրան արարչի հետ ի սկզբան է նրան տրված կամքի ազատությունը խորտակելու, բեկանելու, նրան շեղելու նպատակով։ Եվ դա միշտ հաջողվել է։ Ինչով է տարբերվում այս համակարգը կրոնից, այս սկսենք գուցե դրանից, եթե սա լիարժեք պարզաբանվի, շատ բան կընկնի իր տեղը։ Բոլոր կրոնները, որ հետագայում դարձել են կրոն, սկզբում տրվել են մարդկությանը, այս կամ այն դիցի, մարգարեի կամ ինչ-որ մեկի միջոցով, որպես գիտություն, որպես գիտելիքների համակարգ, որպիսի մարդը ճիշտ ճանապարից չկարողանա, չշեղվի, ոչ թե չկարողանա, կյանքը ընթանա բնականոն հունով։ Դրա համար ի սկզբան է տրվել են պատվիրանները։ Պատվիրանները տրվել են Արամազդին և Քրոնոսին արբեր, քանի որ նրանց սկզբունքները հենց սկզբից տարանջատվել են, արարիչը տվել է մի փոքր տարբեր սկզբունքներով և թույլ է տվել հոգուտ մարդկության կատարել սեփական փոփոխությունները միայն հոգուտ մարդկության։ Արամազդը ոչինչ չի փոխել արարչի տված պատվիրանների մեջ, իսկ Քրոնոսը չնչին փոփոխություններ արել է արարչի թույլտվությամբ միանշանակ։ Այդ չնչին թույլտվությունները ներքևի օղակներում դարձել են խայտառակ շեղումներ, այն որ ասում ենք չափի զգացումը ամեն ինչի հիմքում պիտի լինի, բայց ասել ես, ով է չափը սահմանում, ես, ահա, ու գնաց։ Չէ, դե քրիստոնեությունն ինքն է չափ, չէ, չափավորությունն է քրիստոնությունը, այս պատվիրանները իրենք իրենց մեջ են չափավորությունն են պարունակում։ Գտնում եք, մենք հիմա կանրադառնանք, հենց հիմա կանրադառնանք պատվիրաններին։ Ինչ է հասել մեզ, մինչ քրիստոնեական պատվիրանները եղել են, եթե հիշողությունս չի դավաճան, դա էական չի, նույնիսկ 13-ը, մեզ հասել են նրանց փոփոխված տարբերակները, փոփոխված տարբերակների աղավաղված տարբերակները, ասենց ասենք։ Հիմա որպիսի պարզ լինի ինչ է տրվել և ինչ է հասել մեզ, աբսուրդի ինչ աստիճանի մեջ ենք գտնվում, փորձենք զուգահեռներ տանելով անդրադառնալ այդ պատվիրաններին, համեցեք։ Առաջին պատվիրանը ինչը, որ մեզ հասել է ըստ Աստվածաշնչի. Ես եմ քո Տեր Աստվածը, որ քեզ հանեցի եգիպտացիների երկրից, ստրկության տնից, ինձնից բացի այլ աստվածներ չպիտի լինեն քեզ համար։ Ուրեմն սկսենք նրանից, որ Աստվածաշնչյան Եհովան իրականում Յահուա դիցն է, որը հրեա ազգի հիմնադիր դիցն է, Քրոնոսի որդին, որդին կամ թորը չեմ հիշում, դա որդին, նա ում որտեղից հանեց, ինչ է ասում, դա որևէ առնչություն ունի մեզ հետ, իսկ իրականում ինչ է եղել առաջին պատվիրանը, եղել է հետևյալը, ընդունեք իմ արարչիս կողմից ձեզ տրված այս պատվիրանները հավերժական կյանքին հասնելու համար։ Խոսքը ֆիզիկապես հավերժական կյանքին
հասնելն է։ Ու այդ ո՞նց է այդպես մեկնաբանում իրականում։ Մենք չենք մեկնաբանում, մենք տարի ճշգրտությամբ վերականգնել ենք։ Մենք չէ։ Վերականգնված տարբերակ։ Այո, առաջին պատվիրանը եղել է սա։ Մի հատ նայեք սա ու այն, ինչ մեզ հրամցվում է։ Անցանք երկրորդին։ Անցանք։ Վերևում երկնքում, ներքևում երկրի վրա եւ երկրի խորքի ջրերի մեջ եղած որևէ բանի նմանությամբ քեզ կուրքեր չպիտի կերտես։ Չպետք է երկրպագես եւ չպիտի պաշտես դրանց, որովհետեւ ես եմ քո Տեր Աստվածը։ Մի նախանձոտ Աստված, հայրերի մեղքերի համար պատժում եմ որդիներին, ինձ ատող մարդկանց, նույնիսկ երրորդ եւ չորրորդ սերունդներին։ Իսկ ինձ սիրող ու իմ հրամանը կատարող մարդկանց մինչև 1000-երորդ սերունդը ողորմում եմ։ Մեկնաբանենք, թե կարծում եք կարիք չկա։ Մեկնաբանենք, կարճ։ Ուրեմն, արդեն ով մեր երկու նախորդ եթերները տեսել է, ինքը պիտի հասկանալի լինի իր համար, որ չի կարող մարդը ինքը պատիժ կրել ուրիշի փոխարեն։ Անգամ իր ծնողի արած սխալի համար ինքը պատիժ չի կրում։ Դա հակասում է տիեզերական օրենքների բանաստարացի է։ Աբսուրդ է։ Վարկանիշը հենց այն է, ինչը մենք կրում ենք ինքներս մեր կատարած քայլերի դիմաց ստանում։ Բայց դրա մեջ է լոգիկա կա։ Ուրեմն չվիճենք, լավ, ասեք։ Ես ձեզ ասում եմ այն, ինչը կա իրականում։ Եվ որ մեզ ասում են դիցել։ Չէ, դա էլ է պատժի ձև, որովհետև թող ինքը իր երկրային կյանքում այնպես իրեն պատի։ Բայց եկեք տեսենք, կներեք, որ հետո ժառանգները չպատժվեն, այո։ Բայց լավ, այդ ժառանգը ինչով է մեղավոր, որ նա նրա սխալ պահվածքի համար որտեղ այլ արդարություն է։ Եթե պիտի իմ երեխան իմ մենք մեր պահվածքով մտածում ենք, չէ՞, մեր երեխաների պատվի մասին, որ մեզնովը պարտանան, ճիշտ է թե չէ։ Ինչ խոսք, անշնորհ ծնողի պիտի պատասխանատվության ենթարկվի։ Վարկագծի պատճառով ինչ որ տեղ երեխան բուժում է, միանշանակ, բայց դա սահմանված պատիժը չի, որ պիտի դու կրես քո ծնողի սխալ վարկագծի համար, դա հետևանք է։ Այո, այդ դեպքում մի քիչ արդարացի չի։ Եվ հետո ինչը ծնողն է կրում սխալ, то есть պատիժ, երբ իր երեխան, այսինքն այդ երեխային տրվում է, հա, այդ ծնողին, այդ հոգին գալիս է այստեղ, որ նա պետք է զբաղվի այդ երեխայի կրթությամբ, դաստիարակությամբ, եւ նա չի իրականացնում իր սխալ պահվածքի պատճառով, նա կրում է դրա պատիժը, որ քեզ տվել էին, որ դու մարդսարքեիր, ես դու էսի չարեցիր։ Եվ նրա հոգին համապատասխան վարկանիշ է ձեռք բերում անորոշ հեռանկարով, ասենք ասենք։ Կամ այս հատվածը, երբ ասվում է, որ պիտի ողորմում եմ ձեզ միջև, ինչ է նշանակում, այո, ով ինձ սիրում է, այսինքն կապ չունի որքանով ես դու արդարամիտ, կարևորը դու ինձ սիրում ես թե ոչ, եւ ըստ այդն ես կամ կողորմամ քեզ կամ կպատժեմ, որքանով է սա տրամաբանական կամ արդարացի ընդհանրապես Աստծո կողմից։ Հետո գիտեմ, որ Աստված ինձ ողորմելու է եւ ներելու է, այդպես լինում է։ Ну, այդպես ինչպես տեսնում ենք լինում է, բայց դա մեզ հետ, մեր արժեհամակարգի հետ որևէ առնչություն չունի։ Ուստեղ ուրիշ մեկնություն էլ կա իհարկե, էլի մարդասիրություն, քրիստոնեությունը, բայց լավ, թողնենք։ Չէ, դա մեկ ուրիշ է։ Այստեղ դեռ քրիստոնեություն չկա։ Սա Աստծո բացառապես Աստվածաշունչն է պատվիրաններով։ Այդ ձեր ասած մարդասիրության վերաբերյալ, հա, ես ասում եմ։ Դնա դրա հիմքն է, չէ՞։ Տեսեք, ես դրա համար ներողություն գարջան, դրա համար մենք ստեղից ենք սկսում։ Երբ որ ինձ մեկը ասում է, իսկ դուք պատվիրանները պահում եք, իսկ դուք ծանոթ եք պատվիրաններին, իհարկե չեմ պահում ես այս պատվիրանները։ Քո Տեր Աստծո անունը զուրտեղը չպիտի արտասանես, որովհետև Տերը արդար չի համարում նրան, ով իր անունը զուրտեղն է արտասանում։ Վախն էր շնչելու մի հերթական քայլ, իրականում ինչ է եղել այս պատվիրանի փոխարեն, եղել է ցանկացած դժվար պահին դիմիր ինձ, քանի որ ասողը Սուրբ Սրբոց Արարիչն է, եւ մենք քո կողքին կլինենք։ Մենք, քանի որ մեր խնդրանքները անգամ Արարչին ուղված հասնում են Սուրբ Սրբոց Երկնային Տեր Տիրուհիներին, եւ նրանք են արձագանքում,
դիցերի միջոցով, հոգիների միջոցով։ Արարիչն ասում է, ցանկացած դժվար պահին դիմիր ինձ, ու մենք քո կողքին կլինենք։ Չի ասում, չհամարձակվես, մի հատ 100 անգամ մտածի նոր։ Հակառակը մենք պետք է տանք սուրբ-սրբոցին։ Այսինքն կապը չի կտրում իր հետ։ Արամազդի եւ տիկնանց անունները եւ խնդրենք նրանցից օգնություն։ Հաջորդ պատվիրանին անդրադառնանք, որովհետեւ ժամանակը շատ արագ է թռչում։ Մենք ունենք օրակարգ, որը հասցնենք։ Հիշիր շաբաթ օրը, որպեսզի սուրբ պահես այն։ 6 օր պիտի աշխատես եւ պիտի կատարես քո բոլոր գործերը։ 7-րդ օրը քո Տեր Աստծո շաբաթն է։ Այդ օրը դու ոչ մի գործ չպիտի անես, որովհետեւ Տեր Աստված 6 օրում ստեղծեց երկինքն ու երկիրը, ծովն ու այն ամենը, ինչ դրանց մեջ է, իսկ 7-րդ օրը հանգստացավ։ Դրա համար էլ օրհնեց 7-րդ օրը եւ այն սուրբ հրճակեց։ Ինչ է եղել այս պատվիրանի փոխարեն։ Եղել է աշխատիր շաբաթական 6 օր, 6-ական ժամ եւ մնացած ժամանակը 7-րդ օրը։ Այո, հանգստացիր 7-րդ օրը։ Նույնիսկ ճշգրտումներ ենք մենք արել, բացի այդ 6 ժամը, 2-ից 3 ժամ մարդը կարող է զբաղվել իր ընտանիքի տան գործերով։ Բայց այդ 12 ժամի աշխատանքը, որ հիմա սովորական երևույթ է, շատ սխալ բան է։ Եվ մեր կիրակին է մեր ազատ օրը։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեստները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմոկոդով։ Հաջորդ պատվիրանը։ Պատվիր քո հորն ու մորը, որպեսզի բարիք գտնես, երկար ապրես, բարերար այն երկրի վրա, որ Տեր Աստվածը տալու է քեզ։ Սա մոտավորապես անփոփոխ է մնացել, պատվիր քո ծնողներին, որպեսզի բարեկեցություն եւ երկարակեցություն ունենաս։ Մի սպանիր։ Ամենասկանդալայինը։ Այո, մի անգամ անդրադարձել եմ ես այս պատվիրանին, նման պատվիրան չի եղել։ Եղել է մի սպանիր քո բարեկամին։ Եվ միակ տրամաբանական, այո, մի սպանիրը դա կարող է լինել։ Մի սպանիր ո՞նց կարող է լինել։ Իհարկե, պիտի սպանես, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Նման բան գոյություն չունի։ Ճշտամուն կակ մինիմում։ Մենք մեզ հասած պատգամ ունենք մեզ, որը որ ճշտել ենք, ճիշտ ձևով մեզ փոխանցվել այդ պատգամը, որ թշնամու միջև վերջին ցիլը պետք է ոչնչացնել։ Եթե զգում ենք, որ եթե թշնամին մտադիր է, այսինքն նույնիսկ փաստ չունես, որ թշնամին արդեն հարձակվել է, բայց դու համոզված ես այդ մտադրության մեջ, նախահարցակ եղիր։ Դու պիտի նախահարցակ լինես եւ ոչնչացնես նրան։ Ահա որտեղ է ուժը։ Միայն այդ դեպքում, նա չի ասում, դու ուզում ես թշնամուտ ունեցվածքին տիրանալ, նախահարցակ եղիր ու գնա։ Ոչ, միայն այն պարագայում, երբ դու համոզված ես թշնամի հարցակվելու է քո վրա։ Պուտինն էր, չէ՞, ասում, եթե դրակը неизбежно, то бей первым. Путинские, питерские улицы, инцидент с Баненцовым. Պուտինը որտեղ էր, երբ սա մեզ էր։ Այո, այո։ Մի շնացիր, նույն ձևով մնում աշնություն մի արա, մի գողացիր, գողություն մի արա, քո հարևանի դեմ սուտ վկայություն մի տուր։ Իրականում ընդամենը մի ստիր։ Մի ստիր։ Ինչ է նշանակում հարևանի դեմ սուտ վկայություն մի տուր։ Իսկ անծանոթի դեմ կարելի է սուտ վկայություն տալ։ Իսկ բարեկամի դեմ, իսկ ընտանիքի անդամների դեմ։ Չէ, ուղիղ մին կարեք էլի, դուք տենց մակերեսային։ Բայց դուք խոսում եք Աստվածաշունչի մասին, ներողություն, որը այսօր աչ ու ձախ դնում են ձեր առաջ ու ասում են, բար փոխել չի կարելի, տար փոխել չի կարելի, անիծված է նա, ով որևէ տար կփոխի։ Բարև ձեզ։ Ոչ քո մերձավորի տան, ոչ նրա ագարակի վրա աչք մի ունեցիր, ոչ քո մերձավորի կնոջ վրա, ոչ նրա ծառայի վրա, ոչ նրա եզան, ոչ նրա անասունի վրա, էշի վրա աչք մի ունեցիր։ Մի ցանկացիր ուրիշի ունեցվածքը ընդամենը։ Հա, բայց ու մարդը բան անում, այսինքն լավ, ընդհանրապես մասն, այո, այո, շատ հասանելի է։ Դուք խմբագրում ասում եք, նույն բանն ասում եք։ Չէ, տեսեք, այսպես է։ Ներողություն, եթե այստեղ խմբագրությունը, մյուս տեղերում բացահայտ իմաստային տարբերություններ են։ Խնդրում եմ
համահարթեցում չանել։ Աչք մի ունեցիր, այնինչ ասվում է, աչք մի ունեցիր ոչ մեկի ունեցվածքին, կաշարք մի տուր և մի վերցրու, և ժողովուրդ ջան, ամենակարևորը, տոկոսով փողը, փողը տոկոսով պարտք մի տուր։ Եթե սրտանց ցանկանում ես ինչ-որ մեկին օգնել, խնդրեմ, տուր գումարը, թող ինքը բարելավի իր կյանքը, հետո հետ կվերադարձնի քեզ, բայց ոչ տոկոսով։ Սա շատ կարևոր է, սա հենց մեր տասերով աշխարհը տիրելու գործիքներից ամենահայտնին։ Ավարտեցինք պատվիրանները։ Այո, ավարտեցինք։ Հիմա գանք քրիստոնեությանը, որովհետև սա անկյունակարային հարց է։ Համեցեք, այ ձեր ընկալումը, քրիստոնեությունը ձեր ընկալման։ Մեր ընկալման հետ ոչ մի առնչություն չունի։ Ինչ է քրիստոնեությունը, ո՞նց եք դուք պատկերացնում։ Կրկին խնդրում եմ ուշադիր լինել, որովհետև քրիստոնեության վերաբերյալ կասկածները, ժխտումները, ես իծնե լսել եմ դրանք, այսինքն սա մեր գյուտը չի, բայց որտեղ է եղել սխալը, որտեղ է կեղծիքը, ինչ կերպ են մեզ շեղել, ի վերջո ով է եղել Քրիստոսը, այդ հարցերի պատասխանը ես փնտրել եմ 19 տարեկանից, երբ առաջին անգամ կարդացի Աստվածաշունչը և ես բոլոր հակասությունները ծագեցի իմ մեջ։ Բայց ասեմ, դրանից հետո ես ծնողներիս կամքին հակառակ նույնիսկ մկրտվել եմ 21 տարեկանում, միևնույն է հակասությունները չեն նահանջել, գնալով ավելին խորացել, ի վերջո, սա այն է, ինչ մեզ տրվել է որպես գիտելիք, խնդրում ենք նախ վերաբերվել դրան այդպես, ոչ թե հորինված ինչ-որ բան։ Եվ այն մարդիկ, ովքեր կասկածում են, բայց չունեն այդ հարցերի պատասխանները, նրանց համար շատ բանալիներ կբացվեն, դռներ կբացվեն, բանալիներ այստեղ են։ Ինչ է իրականում եղել։ Ծնվողը եղել է Անաիդայի և Արամազդի որդին, որը ծնվել է իրականում տիեզերքում, բայց հանձնվել է երկրի վրա ամենաարժանավոր և հոգատար կնոջը, խնամքի, որը Մարիամն էր, ազգությամբ հայ։ Հովսեփը եղել է հրեա, իսկ Մարիամը հայ։ Մարիամը կեղծ հղիություն է տարել, որն ավարտվել է որդու ծննդաբերումով, ինքը մինչև վերջ այդպես էլ մտածել է, որ ինքն է մայրը։ Ինչու են այդպես նախատեսել, ես նույնիսկ հարցրեցի, եթե պիտի նա ուղարկվեր, գուցե միանգամից չափահաս արտաքինով ներկայանար մարդկությանը, ասվեց, որ իրեն պետք էր իծնե ապահով մշտական ծանոթ միջավայրում մեծանալ, որպեսզի մարդկանց հետ շփումը լինի բնականոն, ջեր, նորմալ, որովհետև գիտեին ուր են ուղարկել, վտանգների մասին ենթադրում էին։ Մանուկների ջարդը իսկապես եղել է, որովհետև հակառակորդ կողմը, իմանալով Արամազդի որդու երկրի վրա հայտնվելու մասին, փորձել է նրան վերացնել, այդ անգամ չի հաջողվել, երբեք չի հաջողվել իհարկե։ 11-ից 21 տարեկանում նա պարբերաբար կրթություն ստանալու պատրվակով իհարկե ծնողներից հեռու է գտնվել, իրականում նրան տարել են իրենց կրթօջախներում կրթությունը շարունակելու, 21 տարեկանից սկսել է քարոզել։ Որն էր գերնպատակը, ոչ ոք չէր ուղարկել նրան զոհաբերության որևէ մեղքերի համար, որևէ մեկի մեղքերի համար։ Այս սարսափելի շեղումը գաղափարային ամեն ինչ խորտակում է։ Մի վարկյան, ասմեք Մարիամը կեղծ հղիություն է, այսինքն Մարիամը չի ծննդաբերել Քրիստոսին։ Ոչ։ Որտեղից է հայտնվել Քրիստոսը։ Նա մարդ էր։ Նա մարդ էր, թե Կիսաստված։ Նա դից է։ Նա դից էր։ Այո։ Տիեզերքում է ծնվել։ Այո։ Բերել են, տվել են ում։ Այո, հենց Մարիամին։ Դժվար չէ նրանց համար։ Միջավայրին, ծանոթ լինի և այլն և այլն։ Այո։ Անընդհատ նրանց հսկողության տակ է եղել և նաև դիցերին։ Դիցերին և Արամազդի երկնային ներկիրուհիների։
Որովհետև նրանք Քրիստոս Արամազդի որդին է։ Այո, բայց այդ անունը նրան տրվել է հեռանալուց տարիներ անց, 5 տարի հետո։ Ոչ Հիսուս, ոչ Քրիստոս անունները իրենը չեն։ Բա ինչ է իր առարջի որդու անվան մասին մեզ առայժմ թույլ տրված չի խոսել, բայց գրքում կա։ Լավ։ Առարջի որդին ու մանունը իրականում ոչ Հիսուս է։ Առարջի որդին չի, Արամազդի։ Արամազդի ներողություն։ Ու մանունը դեռ ոչ Հիսուս է եղել, ոչ Քրիստոս, եկավ, ապրեց, այ դեպի 5 տարի հետո չափահաս 21 տարեկան դարձավ։ Ու սկսեց քարոզել ինչ։ Եվ ապրեց։ Քարոզել, շատ ճիշտ եք ասում, ինչ։ Արդեն շեղումներ ունեցող, արդեն ճգնաժամ ապրող հեթանոսական համակարգի շտկման նպատակով են նա եկել։ Մարդիկ արդեն պատվիրանները ուրացած, մոռացած, նախ նրան ուղարկեցին ամենա խառնաշփոթ մեղավոր վայրը, իրականում բազմազգ նախ տարածք էր եւ ամենա մեղավոր մարդկանց միջավայրը, այնտեղից շտկումները սկսելու համար, որը նրա քարոզները տևել են մինչև ոչ թե 33 տարեկան, այլ 37 ու կես տարեկանը, 37 ու կես տարեկանում նրան ոչ թե խաչել են, խաչելություն չի եղել, նրան խոցել են մեր Հայաստանում պահպանվող Գեղարդով։ Այո, իրականում հոմեացի զինվորը խոցել է Գեղարդով, որի այդ արջևյակը նետիցա։ Ահա։ Ու թվերը 33 կա գրված Սուրբ գրքում, այնտեղ 37 ու կես տարի։ 37 ու կես տարի է նա այստեղ եղել։ Այնուհետև այսինքն աստվածաշնչյան պատմությունները Երուսաղեմ դուք չեք պատկերացնի ինչ միահյուսում է տեղի ունեցել իրական փաստերի եւ հորինած այդ առասպելների, որովհետեւ նպատակը այս դրույթները նրանք կառուցել են կրոնը, կրոն եւ այն կարևոր բաները թողել են, ասենք այդ օգնությունները մարդկանց, այդ հրաշքները, որտեղ են մեծ, իրականում դրանք եղել են, մարդկանց բոլորը եղել է։ Սա միահյուսելով իրենց ներմուծած կեղծիքների հետ, հարմարացնելով այն մտքին, որ ինչպես պետք է անել, որ ժողովուրդը իրենց ենթարկվի եւ ծառայի, ստրկանա, ստեղծել են իրենց կրոնը։ Իսկ հարցին Հիսուս Քրիստոս ով է նա, եղել է այդպիսի մարդ, այդպիսի դից, ձեր մոտ կա նման մարդ։ Իրենք պատասխանում են ոչ, ոչ մեր կողմում, ոչ հակառակորդ կողմում, նման անունով մարդ առհասարակ գոյություն ունի։ Հորինված է անունը։ Դա հորինված, այո, սա մենք մեկ անգամ չէ, մենք տարիներ ենք սրա վրա ժամանակորցել, զբաղվել, փորձել ճշտել, այ որտեղա ճշմարտությունը, լավ, եթե մենք այսքան ասում ենք, ոնց կարա լինի, որ ոչ այդտեղ լինի, ոչ այնտեղ լինի, որ մեջ, ոչ մեր մեջ լինի, եւ առավել եւս, որ պիտի լինի Հիսուսի երկրորդ գալուստը, նման բան պետքա լինի, ոչ, ասում են, իզուրել մի սպասեք, մի հավատացեք, ոչ մի երկրորդ գալուստը չի լինելու։ Եվ առհասարակ նման անունով մարդ գոյություն չունի տիեզերքում։ Դե բա որ այդտեղ սկանդալային բան են ասում, ասենք, ինչու՞ չեն ասում ով է իրականում եղել։ Ասում են, Հիսուս Քրիստոսը ինքը կոնկրետ հապավում, ու տվյալ գործառույթի շուրջ ինչ իրականացվում է, որի մասին իհարկե մենք չենք կարող խոսել, անգամ մեզ էլ չի ասվել այդ մասին։ Դա ամենահետաքրքիր մասերը չեք ասում, այտենց չի։ Դա արդեն մեր գործը չի, դա մեր տիրույթը չի։ Եթե ասում են դեռ պետք չի ասել, մենք չենք կարող։ Շատ լավ, բայց Քրիստոս եթե եկել էր այլ առաքելությամբ, այն որ ասում եք հետո կեղծեցին եւ այլն եւ այլն, ախր հետո ո՞վ է կեղծում։ Ասեմ, ախր միջով էլ կներեք հոգևորականները, եղել են կրնել։ Չէ, դուք ախր ընդմիջում եք, ես միջով եմ ճարցրել իրիսայի։ Վիդեոն դիտելիս պատվիրեք սիրված ուտեսները Yandex Go-ում։ Առաջին պատվերի համար 2900 դրամ զեղչ է Life Armenia պրոմո կոդով։ Լավ, ասեք, մի քանի րոպե դրան նվիրենք, շատ կարևոր է։ Ու վերջում։ Ու վերջը չի դեռ, երբ նրան խոցեցին եւ տարան դրեցին քարանձավը եւ հսկայական, այո, այդ քարով փակեցին, պահակներին էլ կարկեցին, որպեսզի հանկարծ որևէ բան չլինի, դիցերի համար խնդիր չէր, նրան չէին թույլ տալու մահանա։
Չէ՞ որ նա մարմնավոր կյանքով էր ապրում, ինչպես բոլոր դիցերն են։ Եվ եթե չափից ավել նրա կենսական օրգանները վնասված լինեն, նա կարող է եւ մահանալ։ Իհարկե նրան անմիջապես տարել են եւ ուժել են, դա անունը դրել են համբարձում եւ այլն։ 5 տարի շարունակ նրա անունը փորձել են մոռացության տալ, բայց ժողովուրդը շատ լավ հիշել է նրա կատարած հրաշքները, նրա մասին անընդհատ զրույցները շարունակվել են եւ այլն։ 5 տարի հետո իջնում է Քրոնոսի թոռը եւ բերում ծրագիրը։ Ինչպես պետք է օգտագործել նրա կյանքի փաստերը, ինչ շեղում մտցնել եւ նպատակը ինչպես փոխել, նպատակը դարձավ մեծ հայքի ոչնչացումը եւ աստորիների այլևս երբեք հետականություն չունենալու խնդիրը։ Երկուսն էլ իրենք լուծեցին, ստեղծելով Կրոն Արամազդի որդու կենսագրության փաստերը օգտագործել։ Առաջին դարում մեծ հայք չկար արդեն։ Ինչպես չկար։ Ո՞նց չկար։ Մեծ հայքը ծովից ծովով կար։ Չկար։ Կար, կար։ Ինչ որ կար։ Արդեն փլուզվել էր։ Նու եթե մի քիչ այս կողմ այն կողմով վերցնենք, հա, այտենց հա։ Շատ վիճելի, բայց կար այն ինչ որ կար, այդ օրվա գերտերությունների մեկի փլուզումը կամ փոքրացումը մյուսի վերացումը Ասորեստանի մասնախոսքը։ Ասորեստանը չկար, իսկ մեծ հայքը կար։ Իսկ ասորիներ կային։ Ոչ, Ասորեստան պետությունը չկար։ Բայց ասորիները հակված էին վերականգնելու։ Մեկ ընդ միշտ այդ հարցը պետք էր փակել եւ լուծել։ Եվ դա իրենք արեցին։ Եվ մի կարեւոր բանի մասին ասեմ, խաչի հետ կապված մարդիկ գրում են, ինչու եք խաչակնկվում, չէ՞ որ դուք քրիստոնյա չեք, բերել են քրիստոնեության հետ են կապել այս խաչը։ Հարգելիներս, 2000 տարվա պատմություն ունի քրիստոնեությունը, բայց դրանով չի սահմանափակվում կյանքը։ Նրանից առաջել է եղել կյանք եւ առավել եւս խաչը եղել է միշտ, խաչը այժմ էլ կա տիեզերքում։ Մենք ունենք համաստեղություն նույնիսկ այն ժամանակ դեռ չկար քրիստոնեությունը հորինված։ Եվ դա կապի միջոցն է տիեզերքի հետ, երկնային տերերի տեղն ենք ցույց տալիս եւ մեր անցնելիք ճանապարհը, այո, արարիչ մենք, մեր անցնելիք ճանապարհն է խաչը եւ անցած ճանապարհները, մեր բոլոր վերամարմնավորումներն եւ այլն, մեր կապն է տիեզերքի հետ, այնպես որ խաչը միշտ եղել է 4 միլիոն տարի ավելի։ Մեր քրիստոնեության սեփականությունը չի։ Այո, այո, բացարձակ։ Այդպես 2 տարի նոր կրոնը հոգևոր առաջնորդները հրեա լավ մշակելուց հետո դնում են փորձնական շրջանառության մեջ։ Փայլուն իրեն արդարացնում է։ Այն Քրոնոսի ուղարկած ծրագիրը։ Այո, այո։ Եվ 44 թվականից, լավ հիշեք այս թիվը, դրվում է մեծ շրջանառության մեջ, այլևս սկսվում է դրա տարածումը։ Առաջին ավետարանը, որ գրվել է, նրա հեռանալուց 70 տարի հետո է գրվել, առաջինը, վերջինն էլ 81 տարի հետո։ Այսինքն որևէ հավաստի փաստ բկայություն դրանցում կամ կա կամ չկա, իսկ ընդհանրապես չկա։ Ստեղից այնքան հարցեր առաջանում, բամեր 301 թիվը, բամեր լուսավորիչը։ Ասեն, բայ ինչ լավ հարց տվեց։ Այս ժամանակ չունենք։ Ինձ մի հարց է հետաքրքիր, կներեք։ 301-ին պիտի ես անդրադառնամ, որովհետև 1 րոպե ուրեմն 301-ը իրականում 4-ն է, նպատակը 4 թվի էլի դաջուն էր մեր պատմության վրա, իսկ իրականում քրիստոնեության ընդունումը եղել է 287 թվականին։ Օ, այո։ Այսել 301-ը։ Այդ անցման հետ կապված է հետաքրքիր էլի, մինչև քրիստոնեությունը կամ մեզ համար գոնե հասկանալի 301 թիվը եղել են քրմեր, ճիշտ է, հոգևոր այրերը, ովքեր կոչվել են քուր, ովքեր մարդկանց իրենց հոտել են առաջնորդել եւ այլն, այլն։ Հիմա էլ ունեն։ Հոտ չի եղել մեր խոցը։ Հոտ չի եղել, ուղեք ինձ խնդրում, ինչ է եղել։ Հոտը տիպիկ քրիստոնեական գաղափար։ Ինչ հալավ, քրմի քու։ Մարդկանց գիտելիքներ են տվել։ Լավ, այտենց ասենք։ Հետո հոգևորականներ եղան։ Այ հիմա կան քրմեր, ընդհանրապես
Կան չէ՞ մարդիկ հետհանդոսական 2 րոպե, որովհետև սա ուղղակի իդեպովը մարդը տալիս։ Գիտեք, պետք է սկսենք այստեղից, թե ինչ գործառույթներ են ունեցել քրմերը նախ-նախկինում, հա, երբ որ մեր կապը կտրվեց երկնային դերդիտուհիներից, բնականաբար նրանք ինչ որ մի ձևով պետք է գոնե որ մեզ օգնեին, այստեղ արդեն եկան առաջիկան քրմերը, ովքեր ամենաքիչը 4 գիտությունների կրողներ էին եւ բազմազան գիտելիքների տիրապիտող մարդիկ։ Ովքեր մարդիկ խնդիրներ ունեին, արդեն չկար կապը երկնային դերդիրուհիների հետ, նրանք մոտենում դիցերի հետ, մոտենում էին քրմերին, քրմերը ի վիճակ էին իրանց այդ բոլոր, պատկերացրեք, 4 գիտնական մի մարդու մեջ, տարբեր բնագավառներից, նրանք արդեն պատրաստ էին այդ ժամանակ մարդկությանը օգնելու եւ ամեն մի քուն տարբեր բնագավառների։ Այդ որ հարցնում եք այսօր կան թե չկան, եթե ես անկեղծ ասած չգիտեմ նման մարդ, որ նման գիտելիքների տիրապիտում է եւ կա, եւ ամենակարևորը, ովքեր էին հրճակում քուրմ կոչումը, նրանց տրվել է այդ տիտղոսը Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային Տեր Արամազդի կողմից։ Ես չգիտեմ, հիմա եթե կան քրմեր, ասենք ինչ ձևով են նրանք առաջացել, չեմ կարող ասել, բայց եթե նրանք տիրապետում են այդ գիտական մարդիկ էին, գիտնականներ, ովքեր բոլորը բազմակողմանի չկա այստեղ, դրանք գիտնականներ են, գիտությունների կրողներ են եղել նրանք։ Եթե լինեն այսօր նման մարդիկ, ես միայն շատ ու շատ ուրախ եմ։ Ըստ էության արևելքում ու կոչում էին իրենց ուսուցիչներ, մարդիկ, ովքեր լուսավորյալ։ Եվ նրանք կապ ունեին դիցերի հետ, երկնային տերտիրուհիների հետ, նրանցից էին ստանում իրենց գիտությունները եւ փոխանցում մարդկությանը։ Բայց արդյոք այսօր մենք ունենք, մենք մեր հարցումներին պատասխանեցի, որ ոչ, մենք այսօր չունենք նման մարդ, որ մեր հետ կապի մեջ լինի, երկրագնդի վրա չկա նման մարդ։ Այս Facebook-ում հանդիպում եմ մեկ-մեկ, քուրմ ես ինչ, քուրմ են ինչ։ Դե հիմա ով ինչ իրեն ուզի, այնպես էլ կարող է հրճակել։ Այսպես ասենք։ Самозванцы, что ли? Շատ ուրախ կլինեինք, եթե իրենք իրոք քուրմ լինեին։ Շատ ուրախ ենք, որ մարդիկ ուզում են վերականգնել ինչ որ մի կորցրած գիտելիք, արժե համակարգ եւ այլն, ուղղակի պետք է զգուշ լինել այդ։ Ժորժան, շնորհակալություն, մենք միշտ ժամանակի մեջ մի կերպ տեղավորվում ենք, չափից ավել հետաքրքիր է, հաջորդիվ հանդիպելու ակնկալիքով իսկապես չունենք ժամանակ։ Ես ուզում եմ դիմել մեր հետևորդներին, ոչ միայն ունկնդիրներին, այլ ուղղակի հետևորդներին, մենք քանի որ ունենք ծրագիրը շարունակելու խնդիր, ֆինանսավորման խնդիր, իսկ մենք ոչ մեկի կողմից չենք ֆինանսավորվում, մեր ստող միջոցներից հնարավոր ենք դարձնում այս եթերները, եթե ձեր աջակցությունը լինի, շատ ավելի նաև հաճախակի կլինեն, մեր հանդիպումներն ավելի երկար կլինեն եւ բացահայտումներն էլ ավելի շատ կլինեն։ Շնորհակալություն, սա Life Armenia YouTube-յան ալիքն էր, մեզ հյուրընկալվել էին դիեզերքի հարցերով լուսաբաններ Գուար Գրիգորյանն ու Լիլիթ Մարգարյանը, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։